Նինոցմինդայի մունիցիպալիտետում ընթանում է կարտոֆիլի բերքահավաքը։ Կարտոֆիլի տեսակավորման գործընթացը պահանջում է երկար ժամանակ և դրա համար ծախսվում է նաև մեծ գումար։ Ուզում եք հեշտացնել ձեր գործը և իհարկե խնայել ձեր գումարը, ապա ուշադրություն։ ՇՊՍ Ագրոջավախեթին գտնվում է սատխատանող ճանապարհին։ Ձեր գործը հեշտացնելու համար ընդամենը պետք է կարտոֆիլը տեղափոխեք տվյալ վայր։ Իսկ եթե չունեք տեխնիկա, հոգ չէ, տվյալ կազմակերպությունը կարող է տրամադրել նաև տեխնիկա։ Նոր մեխանիզացված տեխնոլոգիան ավտոմատ կտեսակավորի ձեր կարտոֆիլը և այն կբաժանի չափսերի ըստ ձեր ցանկության։ Այնտեղ նաև ձեզ կառաջարկեն յուրացնել կարտոֆիլը տեղում։ Հիշեցնում եմ, դիմելով այս քայլին, դուք կխնայեք և ձեր ժամանակը, և գումարը։ Գինը պայմանագրային։ Հեռախոսահամար 595 85 83 56